Ողջույն, սիրելի աշակերտներ։ Ես <a>Աксана Շարոյանն եմ, Եթերում բնության դասն։ Բնության դասի համար նախապատրաստել եմ մի շատ հետաքրքիր թեմա։ Այսօր կխոսենք հիգիենիայի մասին, թե ինչ է հիգենան, հիգենիայի կանոնները, հիգենիայի պարագաները եւ մի քիչ էլ հիգենիայի պատմությունից։ Նախ սկսենք նրանից, թե ինչ է հիգենան։ Հիգենիան հունական ձակում ունի թարգմանաբար նշանակում է առողջաբեր։ Դուք գիտեմ, այս վերջերս շատ էս հերոստատեսությամբ ռադիոյով լսում այս բառը։ Հիմա ավելի խոր հասկացողությամ հասկաց, հասկացար թե ինչ է հիգիենան, այսինքն առողջություն բերող կամ առողջությունը պահպանող։ Հիգենիայի կանոնները պաշտپانելիս կպահպանենք մեր առողջությունը։ Չենք իվանդանա։ Դրա համար Ինչ պիտի անենք, դեռ պիտի ցանոթանանք կանոններին։ Ես գրատախտակին կփակցնեմ նախադասություններ։ Այդ նախադասությունները կլինեն ճիշտ կամ սխալ։ Այսինքն դու պիտի համաձայնվես կամ ոչ։ Համաձայնության դեպքում դու կծափահարես։ Առաջի կանոնը։ Տեսնեմ կհամաձայնես թե չէ։ Դը պրոցից կամ ընդհանրապես դրսից տուն վերադառնալիս անրաժեշտ է լվացվել։ Դդ Դու ինչպես ես անում, դը պրոցից տուն վերադառնալիս կամ Բաքում խաղալուց հետո, երբ մտնում ես տուն, առաջին հերթին իհարկե լվացվում ես։ Ուրեմն են, ծապհարում ենք, ծապ-ծապ-ծապ։ Երկրորդը։ ծապ, ծապ. Ինչ է դրած՝ ուտելուց առաջ բարտադիր չէ լվացվել։ Համաձայն ես։ Դու ինչպես ես ասում, ուտելուց առաջ լվացվում ես։ Իհարկե լվացվում ես, իսկ այստեղ ասում են լվացվել պետք չի դրա համար, տոպ տոպ տոպ։ Երորդը։ Երկար յեգունգները առողջության աղբյուր է։ Այս սա վերաբերվում է հիմնականում աղջիկներին, որոնք սիրում են, են երկար յեգունգներ։ Երկար յեղունները շատ գեղեցիկ են, բայց նրանք առողջությանը վնաս են հասցնում, որովհետև յեղունների տակ հավաքվում է ավելի շատ մանրներ, քան ձերքի երեսին։ Երորդը, որը շատ ակտուալ է եւ համարյա բոլորը խախտում են այս կանոնը՝ ուտելու ժամանակ հեռախոսը պետք է լինի սեղանին կամ կարող է լինել սեղանին ի՞նչ էս կարծում դու ինչպես ես անում ուտելու ժամանակ հեռախոսը դնում ես կողքիդ սեղանին ապսեիդ կողքը շատեր այդպես են անում բայց երեխաներ սեղանին հեռախոսը դնել չի կարելի դա ոչ նրանից որ ոչ հիգիենիկ է նաև ոչ էթիկ է այսինքն բարվելակերպի կանոններին հակարակն է հաջորդը Արավոտյան մարմնամարզությամբ զբաղվելը առողջ ապրելակերպ է։ Իհարկե, արավոտյան անրաժեշտ է զբաղվել մարմնամարզությամբ։ Հաջորդը դպրոցական պայուսակը կարելի է դնել հատակին։ Կարող է շատերը չհամաձայնեն ինձ հետ, բայց իմ կարծիքով Պայուսակը ավելի լավ է դնել հաթակին, քան աթորին կամ ավելի ված սեղանին։ Որովհետև դիպրոցական պայուսակը դրսից է գալիս եւ ամեն օր մենք ճուն ենք հնարավորություն լվանալու եւ չորացնելու։ Հաջորդը։ Ամեն օր լոգանք ընդունելը վնասակար է առողջությանը։ Ճիշտ հակառակը բալիկներ, որովհետև լոգանք աննրաժեշտ է ընդունել ամեն օր։ որ, Ինչու՞, որովհետև մեր մաշկը շնչում է եղած ցաքոտիներով։ Եթե մեր օրգանները շնչում են թոքերի միջոցով, իսկ մաշկը շնչում է ցաքոտիներով։ Երբ մեր մաշկը մակուրջի ցաքոտիները խցանված են եւ շնչել չի կարող, հետեւաբար շուտ է ծերանում եւ սիրուն տեսք չենք ունենում։ Հաջորդը Ես զգուցում եմ, որ ունենք մեկ ընդհանուր սանը։ Գիտեմ, սիրում ես քuyրիկին, բայց ապրում եք մեկ ընտանիքում, բայց ընդհանուր կան պարագաներ, որոնք կոճվում են անձնական պարագաներ եւ դրանք պետք չի քիսվել նույնիսկ ամենասիրելի անձի հետ։ Սանը Ատամի խոզանակը եւ շատ ուրիշ բaraganer պետք է ունենanak ձերը առանձին եւ ուրիշ, ուրիշին ուրիշին զիջել չի կարելի։ Ատամները մաքրելուց, ատամները մաքրելուց հետո խոզանակը <th>թողնել լվացարանի մոտ։ Չգիտեմ որքանով կհամաձայնակինս կա էդ, բայց ատամի խոզանակը խոզանակի տեղը լոգարանում չէ։ Ինչու? Որովհետև լոգարանում մանրներ են պատտվում եւ այդ մանրները հեշտությամբ կհայտնվեն խոզանակի մազիկների վրա, մազափնջի, իսկ հետո ատամները խոզանակelis կհայտնվեն բերանում եւ կկնգնեն մեր օրգանիզմը։ Դրա համար ինչ անենք, բа որտեղ պահենք ատամի խոզանակը, ատամի խոզանակը, ես լավ տեղ դիտեմ պահելու դա սարցարանն է։ Ինչու? Երբ սարեցման աստիճանում է գտնվում զրոյից ցածր ջերմաստիճանում բակտերիաները մանրենները վերանում են դրա համար ամեն անգամ մաքրելուց հետո մեր ատամից խոզանակին անցած մանրենները որ պիսի վերացնենք դնում ենք սարցարանում ապահով եւ անմանրէ։ Ա այսքանը կանոնների մասին ինձ ի՞նչ թվում է դուք ճիշտ պատասխաններ եք տալիս ինձ։ Հիմա խոսեմ հենց ատամի խոզանակի կամ ատամները խոզանակելու մասին։ Եթե ես հարցնեմ ատամներդ խոզանակում ես, անպայման կասես, իհարկե խոզանակում եմ, այ թե ինչպես ես խոզանակում, դա է ամենահետաքրքիրը։ Ատամները խոզանակելը նույնպես ունի իր կանոնները։ Օրինակ, ատամները պետք է խոզանակել նվազագույնը 2 րոպե։ Եդո խանի րոպես հատկացնում ատամներ խոզանակելուն։ Տեսնենք սրանից հետո արդեն գիտես կանոնը երկու րոպե։ Իսկ խոզանակելուց որբիսի լինդերը եւ ատամի էմալը չփչացնենք, պետք է հետեւենք որոշակի կանոնների։ Հիմա ես կարաչարկեմ։ Յընթադրենք սա բերանի խորոչն է ատամները։ Վերին և ստորին ծնոտները։ Դրանք պետք է առանձին ուշադրության դրանց արժանացնել։ Վերևի ծնոտի ատամները մաքրելիս մենք մտովի պատկերացնելու ենք, որ նկարում ենք արև։ Այսինքն վերևի ատամները մաքրելիս անում ենք շրջանաձև շarjումներ խոզանակը պտտում ենք խոզանակը պտտում ենք նաև ատոմների երեսները լվանալիս խոզանակելիս ինչպես ենք լվանում ատամի ներքևի ա, ներքևի ատամները այն ներքևի ատամները խոզանակելիս պետք չի շրջանածով շarjումներ անել Պրոֆետը ներքևի ատամների ներքևի լինդերը ավելին զգայուն են եւ կարող են շուտ վնասվել։ Դրա համար ներքևի ատամները լվանում ենք ներքևից վերև շարժումներով։ Արաչարկում եմ դասից հետո ինքդ լանես, նկարես եւ այս նկարը փակցնես ձեր լոգարանը։ Եվ ամեն անգամ ատամները մաքրելուց կտեսնես քո նկարը եւ կհասկանաս կհիշես թե ինչպես պետք է ճիշտ մաքրել ատամները։ Այսպես։ Այսքան ատամները մաքրելու կանոնների մասին ուրեմն մաքրում ենք երկու րոպե եւ շարժումները գիտենք խոզանակի ուղղությունը որտեղից ուր պետք է գնա։ Իսկ ես իմ ուզում եմ անդրադառնալ зерքերը լվանալու կանոններին։ Զзерքերը գիտենք պետք է լվանանք, դրսից կանք լվանանք, ուտելուց առաջ լվացվենք, բայց պետք է իմանանք լվանալ ինչպես։ Ես հակնեմ միանվակ ձեռնոցները, որտիսի հետո ներ կմաքրելու խնդիր ճունենա։ საემքე ხត់ ზერკერնა ես եկել եմ դրցից საპոնը ինչպես գիտենք առանց საპონი լվացվել չի կարելի մարაკրքի լվացվելու համար անրաժեշտ է ջուր եւ օճառ դրա համար ես վերցնում եմ საპոնը եւ շտապում եմ սապնում եմ зерკერես օճառեցի շփեցի տեսեք ես օճառել եմ միայն зерկերից αφերը շատերը այս շարժումից հետո միանգամից շտապում են зерկերը պահել ձորակի տակ ça sıխալը դրա համար որովհետեւ ես կարողանամ սապոնը ծրել зерկի բոլոր մասերով պիտի անեմ այսպիսի շարժումներ Մատների արանքները 1 հիմա աչ ձեռքերի մատների արանքները եւ երեսները ինչպես տեսնում եք իմ մատների ծայրերը մնացին առանց օճառի դրա համար անում եմ այսպիսի շարժում ըհը որ մասը մնաց բթ համատերս եւ ձեռքերեսներս Այ այսքան շարժումից հետո ես միայն կարող եմ зерքերս пахել ծորակիտակ ընդворում зерքերը պետք է պահել այնպիսի ուղությամբ որ ջուրը հոսի քիչ կեղտոտ աղտոտված մասից ոչ թե շատ աղտոտված մասը դեպի շատ աղտոտված մասը միայն այսպիսի լվացվելու այս ձևով լվացվելու պարագայում ձեր зерքերը կլինեն լիարժեք մաքուր ցալ зерքերի լվանալու, зерքերը լվանալու, լվացվելու կանոնների մասին։ Ես շտապեմ հասցնել նաև խոսել անձնական պարագաների մասին, որոնք շատ հաճախ մենք տալիս ենք զիջում ենք ուրիշներին, չէ՞։ Դե ի՞նչ երեխաներ։ Ես գիտեմ, որ դուք ժելատ չեք, ես ոչ էլ հիմա ձեր ժելատություն եմ սովորեցնում։ Ուղղակի ասեմ, որ կան որոշակի παραგანներ, որոնք ուրիշին զիջելու ենթակա չեն։ Օրինակ, այստեղ այդ թերթիկներից է։ Զարթեղեն։ Սիրելի աղջիկներ, գիտեմ, դուք երբեմն ականջողերը տալիս եք ձեր ընկերուհուն, ձեր քրոչը, ձեր բարեկամին, բայց դա շատ սխալ է եւ հիգենիային դեմ։ Իհեք, ականջողերը եւ ցանկացած զարթեղեն ուրիշին զիջել չի կարելի։ Խոզանակ Ատամի խոզանակը երևի գիտենք բոլորը ոչ ոքին զիջել չի կարելի։ Ի դեպ մի պատմություն պատմեմ խոզանակը ինչպես է առաջացել։ Ուրեմն խոզանակը առաջ խոզանակ բնական է, չի եղել, եւ մարդիկ խմորով են մակրել ատամները, աղի խմորեն撒րքել եւ մակրել են ատամները։ Հա։ Կոզարմանակը բայց իմ ծուցակում կա ականջակալ։ Ականջակալերը մենք շատ հաճախ տալիս ենք ուրիշին ու շատ հաճախ անհarmarm դրության մեջ գտնվելով երբ մեզանից խնդրում են տալիս ենք ոչ չպետք է տանք որովհետև մենք խախտում ենք ականջի հիգիենիայի հիգիենիայի պաշտպանման կանոնները Հաคุս Ա եթե դուք իմանաք, որ 마շկի որոշակի սնկային հիվանդություններ կան, որոնք կարող են փոխանցվել հակուստի միջոցով, ապա անպայման check զիջի ձեր շորերը ուրիշին, դուք չեք հակնի ուրիշի շորերը։ Այսպես ես կարող եմ թվարկել շատ շատ ա, իրեր, որոնք միայն ձերը պետք է լինեն։ Խնդրում եմ դու ինքդ մտածիր, մդ, էլ ի՞նչ չի կարելի զիջել։ Ձեր բարեկամին, ձեր ցանոթին, ի՞նչ առարկաներ եւ պարագաներ պետք է լինի միայն ձերը։ Այսօրվա համար բալիկներ նախատեսել էի այս կանը, մենք խոսեցինք հիգենիայի կանոնների մասին, ինչպես պաշտպանել, որոնք են անձնական պարագաները հիգենիայի պատմութունից եւ կոնկրետ ձեռքերի եւ ատամների մաքրելու կանոններից։ Ցտեսություն։